Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Իհարկե, բնականաբար։ Բացարձակապես Նիկոլ Փաշինյանը ուզում է ասի, որ ես ինչ ուզենամ կանեմ, ում ուզենամ կնշանակեմ, բայց հասկանալի է, որ Գուրգեն Արսենյանը, ինչպես նրա նախորդ Վաղարշակ Հարությունյանը, հայ-ռուսական հարաբերություններում ոչինչ չեն որոշել եւ ոչինչ չեն որոշելու, հայ-ռուսական հարաբերությունները որոշվում են բացարձակապես այլ հարթության վրա եւ դատելով Նիկոլ եւ Ռուսաստանի նախագահ հարթությունից, ես որևէ հուսադրող բան հայ-ռուսական հարաբերություններում այս պահին ցավոք սրտի չեմ տեսնում, ինչից տուժելու է ոչ թե Նիկոլը եւ Նիկոլյան կլանը, ինչից ցավոք սրտի տուժելու է հայ ժողովուրդը։ Սա բնականաբար Նիկոլի դուխը չի հերիքելու ոչ ՀԱՊԿ-ից դուրս գալ, ոչ ԵԱՏՄ-ից դուրս գալ, Նիկոլը որպես դեռևս հա պրոֆեսիոնալ լողորդ մանյովրի շարունակելու է ինչքան իրեն թույլ տան Ռուսաստանը եւ Արևմուտքը, իսկ ցավոք սրտի Ռուսաստանը եւ Արևմուտքը շարունակում են Նիկոլին շատ բան թույլ տալ եւ ներել, Նիկոլը շարունակելու է լողալ Արևմուտքի ափերից դեպի Ռուսաստանի մերձակա ափերը, որով հետև իրենց աշխարհակաղակական շահերի համար Ռուսաստանը եւ Արևմուտքը շատ բան են թույլ տալիս եւ շատ բան են դեռևս ներում Նիկոլին։ Եվ քանի որ